Նունե Ամիրյանի Facebook-յանեջից. Հող եք ուզում, բայց կրվել չեք ուզում։ Զիջել չեք ուզում, բայց պաշտպանել չեք ուզում։ Հողերն եք ուզում, բայց զոհ չեք ուզում։ Խաղաղություն եք ուզում, բայց ներել չեք ուզում։ Հզոր երկիր եք ուզում, բայց երկիրը հզորացնել չեք ուզում։ Հզոր տնտեսություն եք ուզում, բայց ճանապարհները բացել չեք ուզում։ Մաքուր երկիր եք ուզում, բայց երկիրը մաքուր պահել չեք ուզում։ Հզոր բանակ եք ուզում, բայց ծառայել չեք ուզում։ Օրենքով երկիր եք ուզում, բայց օրենքով ապրել չեք ուզում։ Բարձր թոշակներ եք ուզում, բայց ՀԴՄ պահանջել չեք ուզում։ Բարձր աշխատավարձ եք ուզում, բայց սովորել չենք ուզում։ Ամուսնանալ եւ մեծ ընտանիք ստեղծել ենք ուզում, բայց աշխատել ու արարել չենք ուզում։ Առողջ ու երջանիկ լինել ենք ուզում, բայց առողջ կյանք վարել չենք ուզում։ Կոռուպցիան վերացնել ենք ուզում, բայց կաշառքով խնդիրներ ենք լուծում։ Յուրաքանչյուր երկրում ապրում եւ արարում ենք, բայց սեփական երկիրը բոլորի դեմ փակում ենք։ Հարգանք ենք բոլորից պահանջում, բայց ոչ մի ազգի չենք հարգում։ Առաջին քրիստոնյա ենք համարվում, բայց անեցքով ու հայհոյանքով ենք խոսում։ Ամենահին գենն ու խելացի ազգն ենք, բայց տարական բաները չենք հասկանում ու չգիտես ինչու չենք անում։ Արցախի դրոշը բանակցային սեղանից հանում, հետո Արցախի դրոշը գզելով քայլում ենք։ Արցախը լքում հեռանում, հետո հերվից պահանջում ենք։ Գլոբալիստների դեմ պայքարում ենք, բայց գործը սեփական տականքի դեմ ցուցմունք չենք տալիս։ 30 տարի բանակը քանդել ու գրփել, բայց կապիտուլյանտը Նիկոլին ենք համարում։ Որ շարունակեմ, հակը գրեմ, բայց ամենակարևորը, առավոտի ծիրիգուն խոսում եք սրա նրատակ չպարկելուց, մեր զավակների կյանքի ու ապագայի մասին, մեր անկախության մասին, մեր երկրի ռեսուրսների մասին, որը որ չունենք, վաճառված են 30 տարվա թալանից ու պղծություններից, ու դրա հետ մեկտեղ այդ բալիկ վաճառողներին, բանակը գրփողներին, զինվոր նվաստացնողներին, երկիրը վաճառողներին ու պարկած կենաց ասողներին նորից ուզում ենք բերել իշխանության։ Դուք ինքներդ ձեզանից գլուխ հանում եք, որ աշխարհը ձեզանից բան հասկանա։ Խելքներդ գլուխներդ հավաքեք ու հասկացեք, որ ձեզանից է կախված ամեն ինչ։ Մոսկվա Երևան ինքնաթիռը արտակարգ վայրեջք է կատարել, ռադարը եմգրում է։ Սամարայի օդանավակայանում Մոսկվա Երևան երթուղու ինքնաթիռը արտակարգ վայրեջք է կատարել ուղևորի ոչ պատշաճ պահվածքի պատճառով, այս մասին հայտնում է KR-ն։ Հրապարակման համաձայն Մոսկվա Երևան երթուղու ինքնաթիռը հարկադիր վայրեջք է կատարել հուլիսի 10-ի գիշերը։ Օդաչուն հայտնել է, որ ինքնաթիռում մարդ է եղել ու վտանգ է ներկայացրել ուղևորների համար։ Հարբած վիճակում գտնվող տղամարդը վիճել է մյուս ուղևորների հետ և անպատշաճ արտահայտություններ արել։ Սամարայի ոստիկանությունը ձերբակալել է տղամարդուն։ Ադամանդը Հայաստան ներմուծված առավել բարձր մաքսային արժեքով ապրանքներից մեկն է։ Հայաստանի Հանրապետության ՊԵԿ-ից տեղեկացանք, որ 2021 թվականին ավելացել է ադամանդի ներկրումը, ծավալները հետևյալ պատկերն են կրել. 2022 թվականին 895,000 կարատ, 2021 թվականին 717,000 կարատ, 2020 թվականին 715,000 կարատ, 2019 թվականին 708,000 կարատ։ Ադամանդ հիմնականում ներկրվել է արաբական միացյալ Ալեմրություններից, Գերմանիայից, Բելգիայից, Զիմբաբվեից, Թայլանդից, Իսրայելից, Լիբանանից, Կանադայից, Կոնգոյից, Հնդկաստանից, ԱՄՆ-ից, Շվեցարիայից և Ռուսաստանի Դաշնությունից։ Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը հնարավոր է օգոստոսին այցելի Ուկրաինա, հայտարարել է Վատիկանի պետությունների հետ հարաբերությունների քարտուղար արքեպիսկոպոս Փոլ Ռիչարդ Գալագերը։ Այցը կարող է տեղի ունենալ հուլիսի վերջին Հռոմի Պապի Կանադա կատարած այցից հետո, ասել է Գալագերը իտալական Ռայ Մեկ հեռուստալիքին տված հարցազրույցում։ Հռոմի Պապը բազմիցս խոսել է Ուկրաինայում ռազմական գործողությունները դադարեցնելու անհրաժեշտության, ինչպես նաև այդ երկիր այցելելու ցանկության մասին։ Ես կցանկանայի գնալ Ուկրաինա, բայց ես անելու համար պետք է սպասեմ հարմար պահի, քանի որ հեշտ չէ ճիշտ որոշում կայացնելը, ասել է նա։ Ֆրանսիայի կառավարությունը պատրաստվում է Ռուսաստանից գազի մատակարարումների ամբողջական դադարեցմանը, հայտարարել է երկրի ֆինանսների նախարար Բրունո Լմերը։ Այս մասին հայտնում է Ռոյթերսը։ Կարծում եմ, որ ռուսական գազի մատակարարումների ամբողջական դադարեցումը իրական է, և մենք պետք է պատրաստվենք նման սցենարի, ասել է նախարարը։ Վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Տարոն Չախոյանը գրում է. Անդրադառնալով մամուլում շրջանառվող լուրերին, որոնց համաձայն Սերժ Սարգսյանն առաջիկայում հարցազրույց է տալու, նա գրել է. Մամուլն անընդհատ գրում է Սերժ Սարգսյանի իբրև թե սպասվող հարցազրույցի մասին ու երևի թե կգտնվեն միամիտներ, ովքեր ակնկալում են, թե իբր վերջինս նոր բացահայտումներ է անելու։ Պատերազմից հետո 2021 թվականի նախընտրական քարոզարշավի ժամանակ Սերժ Սարգսյանն անգամ շրիշակի մակարդակից էլ ցածրանալով օգտագործեց իր բոլոր խաղակարտերը, անգամ գաղտնի ձայնագրություն հրապարակելով «Իմ քայլը դաշինքի փակ
հաղորդակցությունից։ Արցախյան պատերազմից հետո անգամ Լուկաշենկոյի մոտ 5 միլիարդի խոսակցության ձայնագրությունը հրապարակվեց։ Պարզ է, չէ՞, որ ձայնագրությունը հաստատ Բելոռուսի նախագահ Լուկաշենկոն չէր հրապարակել։ Բայց ինչպես Սերժ Սարգսյանն էր ասում, խիարը թարս բուսնեց ու արդեն որերորդ անգամ։ Եթե անգամ հարցազրույց էլ լինի, ապա այն ուղեկցվելու է Սերժ Սարգսյանին բնորոշ իր արամերժ հայտարարություններով։ Հետգրություն. Սերժ Սարգսյանը եւ նրա հայտարարությունները վաղուց քաղաքական դաշտում այլևս բան չեն փոխում, գրել է Տարոն Չախոյանը։ Սերժ Սարգսյանին նոր մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 311-րդ հոդվացի 4-րդ մասի 2-րդ կետով առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալը։ Սերժ Սարգսյանի նկատմամբ խափանմանիջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Հիշեցնենք, ավելի վաղ հայտնել էինք, որ Սերժ Սարգսյանի պաշտպան Ամրամ Մակինյանը Facebook-յան գրառմամբ տեղեկացրել էր այն մասին, որ Սարգսյանը հարցաքննության է կանչվել։ Քիչ առաջ ծանոցում եմ ստացել Հակակոռուպցիոն կոմիտեի վարչության պետ Մուշեղյանից, ու Սարգսյանը հարցաքննության է կանչվում որպես մեղադրյալ, գրառման մեջ նշել էր նա։ Նշենք, որ Սարգսյանն անցնում է նաև մեկ այլ գործով։ Ըստ մեղադրական եզրակացության, Սարգսյանի կազմակերպմամբ և Բարսեղ Բեգլարյանի դրդմամբ Սամվել Գալստյանի և Գևորգ Հարությունյանի օժանդակությամբ Սերգո Կարապետյանի կողմից 2013 թվականի հունվարի 25-ից փետրվարի 7-ն ընկած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության կառավարության պահուստային ֆոնդից վատնվել է պետական աջակցության ծրագրերի իրականացման ընթացքում իրացված 15 միլիոնի դիզելային վառելիքի համար հատկացված սուբսիդիայի առանձնապես խոշոր չափերով գումարը 489 միլիոն ՀՀ դրամ։ Մինչվերջերս Սառը պատերազմը պատմության թանգարաններում որպես եվրոպական պատմության մութ շրջան էր ներկայացվում, սակայն Մոսկվայի և Արևմուտքի լարված հարաբերությունները լավատեսության ոչ մի նշույլ չեն հաղորդում։ Ըստ այդմ վերլուծաբանների, ներկա իրավիճակը նոր Սառը պատերազմի սկիզբ է կամ նախորդի շարունակությունը։ Ռուս-ուկրաինական հակամարտության մեկնարկից ավելի քան 4 ամիս անց աշխարհն ամբողջությամբ փոխվել է, իսկ Ռուսաստան արևմուտք կարճակատումը թևակոխել նոր փուլ։ Ըստ պաշտոնական Մոսկվայի, նոր երկաթե վարագույրը Եվրոպայում բարձրացրել են հյուսիսատլանտյան դաշինքի երկրները։ Մադրիդում վերջերս կայացած գագաթնաժողովից հետո նման մեղադրանք օրերը հնչեցրել էր Ռուսաստանի փոխարտ գործնախարար Ալեքսանդր Գրուշկոն։ «Մենք կարող ենք եզրակացնել, որ ՆԱՏՕ-ն Մադրիդում էվոլյուցիոն շրջադարձ է արձանագրել, վերադառնալով դեպի իր արմատները, այն է 1949 թվականին հիմնադրման ժամանակ որդեգրած անվտանգության, ռազմական անվտանգության տրամադրմանի սկզբունքներին»։ Հետ դառնալով Սառը պատերազմի ժամանակաշրջան հայտարարել է Ռուսաստանի Դաշնության փոխարտ գործնախարար Ալեքսանդր Գրուշկոն։ Միջազգային ասպարեզից օրեցօր մեկուսանալով, Պուտինը այժմ ձգտում է ամրապնդել հարաբերությունները իր փոքրաթիվ դաշնակիցների, մասնավորապես Բելոռուսի առաջնորդ Ալեքսանդր Լուկաշենկոյի հետ։ Երկուսն էլ միավորման տեսլական ունեն, որի իրականացման հարցում, ըստ Պուտինի, իրենց օգնում է հենց Արևմուտքը։ Այսպես կոչված հավաքական Արևմուտքի կողմից գործադրվող աննախադեպ քաղաքական ճնշումներն ու պատժամիջոցները մեզ դրթում են արագացնելու ինտեգրման գործընթացը, հայտարարել է ՌԴ նախագահը։ Թեև նախկին խորհրդային միության երկրներից Ուկրաինայի և Մոլդովայի Եվրամիությանը միանալու հավանականությունը անհանգստացնում է Կրեմլին, սակայն Մոսկվայի արտաքին քաղաքականության վերլուծական կենտրոնի փորձագետ Անդրեյ Կորտունով կարծիքով Մոսկվայի առաջնային մտահոգությունը ՆԱՏՕ-ն է։ Ռուսաստանի ղեկավարությունն առավելապես մտահոգված է այդ երկրների տարածքում ճշնամական ռազմական ենթակառուցվածքների տեղակայմամբ, բացի հաշվի առնելով այն, որ Եվրամիությունը անվտանգության ոլորտում ուժեղ խաղացող չէ, Եվրամիության հետ Ուկրաինայի մերձեցումը Կրեմլի համար ավելի քիչ մտահոգիչ պետք է լինի, ավելի քան ՆԱՏՕ-ի հետ Ուկրաինայի մերձեցումը, նշել է փորձագետը։ Մոսկվայի փողոցներում հյուսիսատլանտյան դաշինքի մասին տրամադրությունները հաճախ բացասական են։ «Մենք ագրեսիվ չենք, բայց դու, ՆԱՏՕ, մի գրավիր մեր տարածքը», այսպես ասենք։ Պուտինը շատ ճիշտ է ասում. «Մենք ձեզ հետ գործ չունենք, բայց դուք էլ հեռու մնացեք մեր սահմաններից», ասում է Մոսկվա բնակ Պավելը։ Բայց կան նաև քաղաքացիներ, ովքեր համոզվելով, որ ռուսական պետական հեռուստատեսությունը չեն հարցազրույց տալիս, այլ կարծիք են հայտնում. «Ես ճշնամաբար տրամադրված չեմ ՆԱՏՕ-ի համդեպ, ոչ էլ կարծում եմ, որ այն թիրախավորում է Ռուսաստանին. Կարծում եմ, այն ընդհանուր շահերի ակումբ է, ես դրանում որևէ վտանգ չեմ տեսնում Ռուսաստանի համար», ասում է Մոսկվա բնակ Իրինան։